Մի ոտաբոբիկ անվարտիկ տղա գետից դուրս եկել նստել է քարին։ Ջուրը տանում է հայացքը նրա, գանգուրների հետ խաղում է քամին։ Նայում եմ նրան, նայում է նա ինձ, ես ճանաչում եմ, նա չի ճանաչում։ Ինչ-որ խոսքեր ենք պոկում իրարից, նա ծիծաղում է, իսկ ես հառաչում։ Որտեղի՞ց գիտես անունս, պապիկ, Խաչի պապ պապիս որտեղի՞ց գիտես։ Դու այս կողմերում չես եղել երբեք ու ոչ ոք այստեղ չի ճանաչում քեզ։ Այդ ոչինչ, տղաս, ես գիտեմ նաև, թե որտեղից են քեզ աղջիկ տալու, ինչ խռովքներ է բերելու նա և ինչ փորձանքներ են քո գլխին գալու։ Գիր բացողի հետ գլուխ չունեմ ես, հեգնում է, խառնում գանգուրները թաց։ Ջուրը տարել է վարտիքս, մի տես, էլ վարտիք չունեմ, վարտիքդ կտա՞ս։ Պա, մնաս բարով, ցատկում է տեղից, ճչում, թռչում է հորձանուտի մեջ, փրփրած ջուրը նրա ետևից առնում, տանում է իմ հայացքը խեղճ։ Հետո սուլում է կալից, կտուրից, վազում է անհոգ, թռվռում է նա, վարտիք է ձևում գետի փրփուրից, բայց գիտե՞ արդյոք և ի՞նչ իմանա, որ պիտի մի օր վար ու ցանք անի, մատյաններ թերթի, պատերազմ գնա, աշխարհի հոգսերն ուսերին առնի, գա և այս գետի երգիչը դառնա։